Ինչու է ցինիզմի չափաբաժինը մեծացել։ Տեսեք, կուսակցությունները տարբեր են լինում։ Քաղաքական համակարգեր կան, որտեղ մերիտոկրատիան է գնահատվում, այսինքն մարդու արժանիքները, ինտելեկտը, խոսելու դիրքը, հռետորաբանությունը, վարքագիծը։ Կուսակցություններ կան, որ գնահատվում է մարդու նվիրվածությունը առաջնորդին կամ ինչ-որ կուսակցության օրակարգերի, այսինքն ինտելեկտը պակաս կարևոր է համարվում։ Կուսակցություն կա, որ շատախոսությունն է գնահատում։ ՔՊ-ում առաջխաղացման միակ պահանջվող հատկանիշը ցինիզմն է։ Ինչքան ավելի սրբապիղծ ցինիզմ եւ բարոյական արժեքներին հրաժեշտ տված ես, այնքան ավելի բարձր աստիճանակարգ ունես Նիկոլ Փաշինյանի շրջապատում։ Դրա համար քանի մոտենա ընտրությունների օրը, պայմանական հունիսի 7-ը ասենք, հա, այնքան ցինիզմի չափաբաժինը տարբեր գույն ու տարբեր պարունակություն ունեցող ուսապարկերի մոտ մեծանալու է։